Զինված ուժերի բոլոր զորամասերի պայմանագրայինները, հատկապես դասակի հրամանատարի տեղակալները խմբերով, փուլային կարգով մեկամսյա դասընթացների են մասնակցում։ Զենքին, զինամթերքին քաջածանոթ են, պարզապես ավելի արդյունավետ մեթոդներն են սովորում կիրառում։ Լսարանային դասերին հաջորդում է մարզումը հրաձգարանում։ Պարապմունքների անցկացումը շատ լավ է անցել, գիտելիքները էլ ավելի են շատացել, ու հնարավորինս հետագայում թե մեր վրա, մեր համար, թե ընդհանուր զորքերի համար ավելի արդյական ու լավ տարբերակա լինելու նորություններ ենք սովորել։ Սերժան Նադարյանը պատրաստ է մարտի։ Մասնակիտությունները, ծառայողական առանձնահատկությունները հաշվի առնելով, սպայակազմը վարժանքի մասնակիցներին սովորեցնում է ինչպես իրականացնել մարտական հերթապահությունը, ինչպես կազմակերպել անձնակազմի գործողությունները։ Շոշափատյա ծրագիր է։ Ծրագրի ընթացքում ենք ուսուցանում ենք համմեթոդական պատրաստության, միաժամանակ գործնական հրաձգություններ բոլոր ազգային զենքերից, որից հետո կատարվում է իրանց հետ աշխատանք, որ իրանք ուսումնական կետերի տեղամասի ղեկավար լինեն ու դառնան Զինված ուժերին կրակային պատրաստության նոր որակ հաղորդող սերունդ։ Տարբեր զորամիավորումներից եկած զինծառայողներն այս ամենը պետք է սովորեն մանրամասն ու փոխանցեն իրենց ենթականերին, զինակիցներին։ Այս վարժանքները հնարավորություն են տալիս բարելավել կարողությունները, նոր հմտություններ ձեռք բերել։ Այս գիտելիքները ինչքան որ մենք ստե ուսուցանվում ենք, ավելի շատ բան է սովորեց ու մենք դաժե պատրաստ ենք գնանք ու մեր զորամասերում ոչ թե ուսուցանվենք, այլ ուսուցանենք։ Մարտական պատրաստության պարապմունքների զուգընթաց ազնակազմի հետ մեծ ուշադրություն է դարձվում նաև բարոյական ապահովման վիճակին, որպես ապակա կրակային հրահանգիչներ, իրենք նույնպես պետք է կարողանան դիրապետել իրենց ենթակա ազնակազմի բարոյական վիճակին, եւ այդ շրջանակներում բազմազավալ աշխատանքներ իրականացվում, հենց սկսած այցելություններ, ուշակոտողներ, տեսարժան վայրեր, կրթարանային հանդիպումներ։ Հրաձգություն վարում են տարբեր զինատեսակներից, այսօր հրաձգային զենքերն են, թիրախների ոչնչացումը նռնականետից։ Արդյունքները գոհացուցիչ են, սպաները վերացնում են թերություններն ու հորդորում մշտապես ուշադրություն դարձնել զենքի հետ վարվելու անվտանգության կանոնների պահպանմանը, զենքի մաքրությանն ու սպասարկմանը։ Ազնակազմը մինչև օրս, այս մեր վարժանքի երկրորդ խումբն է արդեն, ավելի պատրաստված է, թե եկեք զինված զորամասերից, ու ցանկությունը շատ մեծ է հետագայում դրանք զորքերում կիրառելու համար, այսինքն ուսուցանելու հրակային պատրաստության որակը բարձրացնելու համար։ Այս մարզումները նախատեսված է իրականացնել նաև գիշերային ժամերին։ Տարբեր հեռավորության թիրախները անհրաժեշտ է ոչնչացնել սեղմ ժամկետում և ըստ սահմանված կարգի։ Կրակային վարժություններից հետո անձնակազմը կկատարի նաև այցելություններ, կմասնակցի մշակութային միջոցառումների, և այսպես պարբերաբար զինված ուժերի պայմանագրային զինծառայողներից կազմված խմբերը կլինեն ուսումնական կենտրոնում նոր փորձ ձեռք բերելու և արդեն որպես հրահանգիչ իրենց զորամասեր վերադառնալու և զինակիցներին ուսուցանելու համար։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։